Տիկնարյան շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հետ զրույցի, մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, թերևս առաջինը շաբաթ օրը մենք տեսանք, թե ինչպես են ոստիկանները որդեգորույս ծնող Գեղամ Նազարյանին, պարոն Նազարյանը վերջին պատերազմում կորցրել է իր որդուն, գետնին տապալելով բերման ենթարկում, հետո պարոն Նազարյանը նշում էր, որ այնտեղ ոստիկաններից մեկն ասում է խփեք գլուխը գետնին, սա ինչ վերաբերմունք է, ինչու այսպիսի ընդգծված վերաբերմունք ծնողի նկատմամբ, ով հայրենիքի համար ամենափանկն է վիրաբերել, եւ ինչ է սա իրենից ներկայացնում։ Շնորհակալ եմ, սիրելի Մարիամ, հրավերի համար։ Գիտեք, Նիկոլի ձեռքով բոլորս այստեղ 3 տարի է գերի ենք Հայաստանի Հանրապետությունում 3 տարի է գերի ենք ապրում, գերու կարգավիճակ ունենք, բայց դեկտեմբերն էր, եթե չեմ սխալվում, որ այս Թուրքի կողմից այստեղ վարչապետ աշխատող այդ Նիկոլը որոշել էր գնալ եռաբլուր։ Հիշում եք ինչպես ստորաբար նա քարշ գալով, սողալով, որդեկորույս մայրերին ծեծելով, հիշում եք եռաբլուրի մոտ որդեկորույս մայրերին ծեծելով, նրան Նիկոլը հասավ զոհված, հենց այդ ում որդուն Շիրիմին որ հասավ, այդ կնոջը ծեծելով ինքը հասավ նրա որդու Շիրիմի մոտ խոնարհվեց։ Այսինքն այս կապիկությունը, այս կլոունադան Նիկոլի համար տարօրինակ չէ։ Բայց ինչ վերաբերվում է Գեղամ Նազարյանին ասֆալտին փռելուն, սա հստակ Էրդողանի եւ Ալիևի հրահանգն էր Նիկոլին, որ ինչ էլ լինի, դու պետք է հերոսների ծնողներին պահես ստորացված վիճակում։ Հերոսների ծնողները պետք է ասֆալտին փռված լինեն, պատերին ծեփված լինեն, որպեսզի հաջորդ նախապատրաստվող պատերազմի ժամանակ որևէ հայ ծնող, հայրենիքը սիրող, հայրենիքի զգացողություն ունեցող ծնող չփորձի, չհամարձակվի իր զավակին ուղարկելու հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Որովհետև մենք հասկանում ենք, որ Նիկոլի թիմակիցները, այդ իր ոհմակի անդամները բնականաբար չեն մասնակցելու հայրենիքի պաշտպանությանը, որի վառ ապացույցն էր 44-օրյա պատերազմը, որի ժամանակ մենք չտեսանք գետ կես հոգի նիկոլական, քաղաքացիական պայմանագիր կուսակցության, թրքական կուսակցության անդամ, կամ աջակից, կամ նրանց հավատացող որևէ ֆեյք, որևէ մեկը, թեկուզ բարեկամ, ազգական, որևէ մեկը, որ մասնակցեր մեր հայրենիքի սահմանների անառիկության պաշտպանությանը։ Այսինքն սրանք հրահանգված էր սրանց, որ պետք է տանել միայն սերուցքը, առողջ, հայրենասեր, հայրենիքի զգացողություն ունեցող առյուծ տղաներին եւ նրանց մորթել։ Նիկոլը հստակ գիտեր, չէ, որ օդը պաշտպանված չէ։ Նիկոլը հստակ գիտեր, չէ, որ ինքը այս պատերազմում Շուշին է տալու, Ակնան է տալու, Հադրութն է նվիրելու, մեր մյուս շեներն է նվիրելու, Դադիվանքը, Տիգրանակերտը, նա հստակ գիտեր այս ամեն ինչը եւ դրա համար խնայում էր իր կողմի, իր թիմակիցներին, որպեսզի վերարտադրի եւ արդեն անցնի Հայաստանի Հանրապետության սահմանների տալուն։ Իսկ Գեղամ Նազարյանին ասֆալտին փռել, հետո չմոտենալ ներողություն չխնդրել, ով ես դու Նիկոլ։ Դու պետք է այսօր բռնեիր այդ բաջի ձեռքը, այն որ Էռատո Աննա Հակոբյան է կոչվում, ու գնաս խոնարհվես Գեղամ Նազարյանի ոտքերի տակ, Գեղամ Նազարյանի կնոջ ոտքերի տակ։ Ու խնդրեք, այսպես սողալով, ինչպես եռաբլուր գնացիր, սողալով պետք է գնաս ու ներողություն, ներում հայցես, պատժես բոլոր այդ 21 ոստիկաններին, թուրք, ովքեր Հայաստանի Հանրապետության անձնագրեր ունեն եւ քաղաքացիություն, քո Արգիշտի Քյարամյանիկի ձեռամբ, դրանց պետք է պատժես, որ իրավունքով։ Ցույց տվեք օրենքի մեկ դրույթ, մի կետ, որի համաձայն 44-օրյա պատերազմի ժամանակ իր հերոս որդուն, առյուծ որդուն, մեր ազգի պաշտպանությանը նվիրած Գեղամ Նազարյանին կամ որևէ մեկ այլ որդեկորույս ծնողի դու իրավունք ունեք մատով դիպչելու։
Բացի այն, որ պետք է խոնարհվեք նրանց ոտքերի առաջ, բացի այն, որ պետք է սողալով ներում հայցեք նրանց որդիների մարված կյանքի համար, նրանց տղաների թափված արյան համար, նրանց տղաների արյամբ սրբացած հողը թուրքին ծախելու ու փող աշխատելու համար, որ աշոցիկների ու մայրամիգների $5,000 իգրաները չպակասեն։ Ով եք դուք։ Նիկոլ, դու պետք է գնաս շտապ եւ ես պահանջում եմ, որ դու եւ քո էրատոն, քո աշոցիկը, քո մայրամիգը եւ մյուսներդ գնաք ու ներում հայցեք Գեղամ Նազարյանից։ Փորձեք ամենայն դեպս սողալ նրա ոտքերի տակ, թավալվել, ծեփվել ասֆալտին, փռվել պատերին ու հայցել ներողություն տեղի ունեցած սա մրկեցուցիչ թշնամական իրադարձության համար։ Դա աններելի իրադարձություն է։ Որևէ մի ծնող, մայր, հայր, որևէ քույր կամ եղբայր, ով պատերազմի ժամանակ կորցրել է, կամ թեկուզ չի կորցրել, թեկուզ իր կողքն է վերադարձած էլ լինի, հաշմանդամի կարգավիճակով կամ առողջ, սակայն եթե մասնակցություն ունեցող անձ ունի իր ընտանիքում, դուք բոլորդ պարտավոր եք, ինչպես մենք ենք պարտավոր, Երակի քառակի անգամ դուք եք պարտավոր, որովհետև հայրենիքին նվիրել են իրենց համար ամենաթանկը, որը դուք չեք նվիրել։ Բա ինչի աշոցիկդ նկարահանվում սելֆիներ էր անում, բա ինչի աշոցիկի անվտանգությունը վերահսկում էին։ Բարձր վարձատրվող անվտանգության աշխատակիցները, ինչով էր տարբեր աշոցիկը Գեղամ Նազարյանի որդու անունը մոռացա, Աբգարից, լուսահոգի Աբգարից։ Չի կարելի, դու պետք է գնաս, վերցնես քո հետ այդ Արարատին Օմեգային, վերցնես քո հետ այդ Ռուբեն Ռուբինյաններին, այն Սուրեն Գրիգորյանին, որ ասում էր Թուրքի վերաբերյալ թշնամանքը պետք է վերացնել, որ ասում էր պետք է Թուրքի հետ լավ վերաբերվել, բարիդրացիական հարաբերություններ անել, բայց այդ ոչ ծակներ մտել պատերազմի ժամանակ, ինչու ձենները չէր գալիս, Ինչի ձայններդ կորել էր անհետ, չկայիք, սատկել էիք։ Հիմա նորից պարգևավճարներ ստանալու 50,000 իբրև թե ծախսում էիք, հիմա 250,000 պիտի ծախսեք։ Բայց ում կյանքի գնով եք ծախսելու այդ փողերը։ Դուք թասիբ, նամուս, արժանապատվություն ընդհանրապես չունեք, գիտենք, որ գործակալ եք, գիտենք։ 3 տարիների ընթացքում ապացուցեցիք, արեցիք հնարավոր եւ անհնար ամեն ինչ, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր վստահում էին, հույս էին կապում ձեզ հետ, հուսալքվեն, այլևս այդ մի փոքրիկ հույսի նշույլն էլ մարի եւ նրանք վերջնականապես ասեն, որ Հայաստանը ապրելու երկիր չի, որ իրականացնեն քո պատվիրատու Փաշաների, Էնվերների, Աբդուլհամիդների երազանքը, որ Հայաստանը վերածեն թուրքական բաղնիքների, հյուրանոցների եւ պարասրահների, որ Հայաստանում երբ սուքը դեռ թարմ է, որ Հայաստանում երբ դեռ նեխող դիակներ կան մեզ հետ շրջապատում, որ Հայաստանում երբ որ եռաբլուրում Մասունքները շնչում են, Ստեփանակերտում էլ եղբայրության գերեզմանոցում են շնչում մասունքները, դուք վարդավառի երաժշտություն եք հնչեցնում հրապարակում անամոթաբար, մուղամ եք հնչեցնում ու պարում, թշվառ թուրքեր, դուք թշվառ թուրքեր եք, ճիշտ է, մեր պատմության էջերը թերթելով հասկանում ենք, որ դու միակը չես, բայց դու անգերազանցելի թուրք ես, դու անգերազանցելի թշնամանքդ իրագործում ես հայազգի հանդեպ, եւ դրա վառ ապացույցը Գեղամ Նազարյանին փորձել ասֆալտին փռելն էր, բայց դա լոկ ֆիզիկապես էր, Գեղամ Նազարյանը այնքան վեհ է, այնքան հպարտ, այնքան արի, այնքան համարձակ, որ ես վստահ եմ, Աստված մի արածց է, որ քո ցեղակիցը նորից փորձի հարցակվել, Գեղամ Նազարյանը, ես եւ մյուսները լինելու ենք առաջնագծում, ու արդեն մենք ենք պաշտպանելու բայրակթարներից, ATS-ներից ու կասետային զենքերից, այո, արգելված ֆոսֆորային զենքերից մենք այլևս չենք մեռնելու, վախեցի Նիկոլ, սարսափի, որովհետև այլևս չենք մեռնելու այդ ձեր չթույլատրված զինատեսակներից, այդ չթույլատրված զինատեսակները օդի մեջ բռնելու ենք եւ ուղարկողի համապատասխան տեղն ենք մտցնելու, իդեպ դու դրանց մեջ առաջինն ես, վիժվածք, ես պահանջում եմ, որպեսզի Աննա Հակոբյանը
Նիկոլը, ասկյար Նիկոլը, իր աշոցիկը եւ Մայրամիգը, իրար թաթիկները բռնեն այդ արյունոտ թաթիկները եւ գնան Գեգամ Նազարյանից ու նրա ընտանիքի անդամներից սողած վիճակում, ասֆալտին փռված, պատերին ծեփված վիճակում ներողություն խնդրեն։ Ով են այդ թուրք ասկյարները, որ հերոսի ծնողին կարող են ցավ պատճառել, փորձել ֆիզիկական ցավ պատճառել։ Ով են դրանք։ Տիկին Աղաջյան եւ այս ամենից զուգահեռ երասխիության հակառակորդը հրավերները Արցախում հայկական զինված ուժերի ուղղությամբ երկու սող ունենք ցավոքսրտի իշխանասարի հատվածում ռազմական խորհրդներ ունենք երկուսը ամենայն հավանականությամբ երկուսյան մեջ են դրանք ինչ է սա Ալիևի վերջին հայտարարությունները Երևանը Սարգսյանը ըստ իրենցն է եւ իրենք վերադառնալու են իրենց պատմական տարածքներ Իրենք բնականաբար չեն վերադառնալու իրենց պատմական տարածքներ, եթե վերադառնալու են, ապա իրենց պատմական տարածքը պետք է նախ ապացուցեն որն է, նախ պետք է պատմությունը լավ ուսումնասիրեն իրենք հասկանալու համար, թե ինչ fake ցեղատեսակ են, հիբրիդային, որ ստեղծվել են արհեստականորեն, եւ պետք է հասկանանք, այդ որտեղ էին իրենք, երբ որ մենք ունեինք ծովից ծով Հայաստան Որտեղ էին իրենք, որտեղ էին այդ թուրքերը, Նիկոլի ցեղատեսակը, որտեղ էին։ Բնականաբար Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է եւ լինելու է։ Բնականաբար մենք դեռ վերադարձնելու ենք մեր մշակութային տարածաշրջանում մշակութային մայրաքաղաք Շուշին։ Բնականաբար մենք դեռ ակնան ենք շենացնելու Դադիվանքն ու Տիգրանակերտը կրկին իրենց վերևում ունենալու են ծածանվող միայն եռագույնը, այլ ֆեյք եւ արյունոտ դրոշներ չեն լինելու։ Եվ այդ ամենը լինելու է միայն Նիկոլ Ասկյարին հեռացնելուց հետո։ Ես ուղղակի հասկանում եմ, որ մեր ազգը մի փոքր այս տարիների ընթացքում մանիպուլյացիոն հնարքների զոհ գնալով խաբվեց։ Քանի որ հուսալքության մեջ էր խաբվեց, կրկին սա եկավ, ասեց, որ գիտես, պողպատե մուրճ եմ վերցնելու, չգիտեմ, ինչ որ սովորեցրել էին, կրկնեց, բարբաջեց, եւ մարդիկ փորձեցին վերջին հույսը կապել սրա հետ։ Եվ անմիջապես ընտրություններից երկրորդ օրը հենց երկրորդ համարի արյունոտ այդ քվյաթերթիկով իրենց ձեռքերը արյունոտած մարդիկ արդեն փողոցում տարբեր տեղերում մոտենում են եւ ասում են, թե այսինչ իրականության մեջ ենք ապրում։ Բա ոնց անենք, որ այս թուրքի լամուկից շուտ ազատվենք։ Հերիք չի, մի ճար գտեք, ասում են, եւ սրանից ազատվենք։ Ինչքան կարելի է անաշխատանք ապրել, վարկերի տակ կքած ապրել Բարոյազրկված ապրել, արժեհամակարգ չկա, ոչինչ չկա, խոստացել էր աշխատատեղեր, միայն փակում է աշխատատեղեր, խոստացել էր կենսաթոշակների բարձրացում, միայն թանկացումներ արեց կենսաթոշակը այդ ֆոնի վրա էլ ավելի նվազեցրեց։ Դուք տեսնում եք կենցաղային եւ առաջին անհրաժեշտության ապրանքները օրեցօր ավելի թանկանում են։ Դուք տեսնում եք ինչ բարոյալքված վիճակում է ազգը, հուսալքված ու հուսախաբված, սակայն հենց այսպիսի դժվարություններն են գալիս ապացուցելու, որ մենք ուժեղ ենք, որ իզուր չէ, որ ասում ենք, մենք վեր ենք առնելու ինչպես Փյունիկ եւ կրկին կերտելու ենք այն հայրենիքը, որտեղ մեր երեխաները լինելու են հպարտ իրականում, որտեղ մեր երեխաները ունենալու են յուրաքանչյուրը իր մասնագիտությամբ աշխատանք եւ ոչ թե գոյատևելու են, այլ ապրելու են ոչ թե պարտվողի, այլ հաղթողի եւ հաղթողի դիրքերից խոսելու հոգեկերտվածքով։ Հայը սովոր չէ լինել պարտված, հայը երբեք չի եղել թուրքի դեմ կզած, ինչպես այսօր Նիկոլ Փաշինյանի օգնությամբ, Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյան այդ թրքաբարո, թրքահպատակ եւ թրքամետ զույգի ջանքերի շնորհիվ։ Մենք հասկանում ենք, որ Երասխավանում թուրքը հենց այնպես չի կրակում։ Մենք հասկանում ենք, որ եթե մենք ունենայինք Արցախի ազատագրման ժամանակ հերոսացած, Արցախի ազատագրմանը մասնակցած հերոս ղեկավար, թուրքը ում շունն էր, որ հարձակվել Երասխավանի կամ Քարքի կամ Մյուսի վրա։ Կամ փորձեր հանկարծ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը մտնել ու չգերեվարվել։ Ով է այսպիսի բան տեսել։ Եթե ես հիմա փորձեմ մտնել մի անծանոթի տուն, կասեն ինչ ես ուզում։ Բնականաբար կկանչեն իրավական պատասխանատվության։ Նրանք մտնում են մեր հայրենիք, մեր կողմից վերահսկվող տարածք
Եվ ծաղրում է թուրք ասկյարը Նիկոլ Կոչեցյալը, ասում է գիտեք հյուրասիրեք, հավանաբար շփոթված կլինեն, հյուրասիրեք եւ ճանապարհեք, այսինքն նույնիսկ թուրքի լամուկների համար նա մտածում է, որ սոված չմնան, բայց այն որ Թուրքիայի բանտերում, Բաքվի բանտերում ավելի ճիշտ, մեր տղաներին այլասերում են, բռնաբարում են, նողկանքների են ենթարկում, կտանքների, հավանագիլա են պարել տալիս, արյունոտ այդ ֆեյք դրոշի հետ պաչ պրոշտի վարկյանը մեկ ասում են Ադրբեջանի դրոշը համբուրի, նրանք էլ համբուրում են։ Այնքան անդուխ են դարձել հայ տղաները, ովքեր գերու կարգավիճակ ունեն, որ թուրքի դրոշ են համբուրում։ Մեկը գիտեք տղաներ, որ ձեզ էլի ստորացնելու են։ Ու տեսնում եք, որ տեսանկարահանում է լինում։ Որ դուք ասում եք Ղարաբաղից Ադրբեջան, ինչ եք շահում դրանից։ Դուք դրանով դառնում եք ձեր ծնողի, ձեր մահացած պապերի թշնամին։ Ոնց կարող է հայը ասել Ղարաբաղից Ադրբեջան։ Ոնց կարող եք դուք դա ասել, չէ որ դուք գնացել զենքը վերցրել էիք, որ Ղարաբաղից Արմենիա, and forever։ Ոնց կարող եք դուք գնալ եւ ասել Ղարաբաղից Ադրբեջան, հետո այնքան համարձակություն ունենալ, գալ այստեղ, մի հատ էլ հերոսի կոչում ստանալ, մեքենա նվեր ստանալ, փոխանակ դուք տնից դուրս չգաք, փոխանակ դուք ձեր անձը չփորձեք, ձեր անձնական տվյալները չփորձեք բացահայտել, որովհետև մեկը ես կարծում եմ, որ եւ վստահ եմ, որ Ալիևը ձեզ այնտեղ այնքան է ստորացրել, վախի, կտանքների, տանջանքների միջոցով վերբովկա են արել, ուղարկել են այստեղ, որ դուք գաք ասեք դուխով։ Այսօր ֆեյք եք աշխատում։ Այսօր համասեռամոլի հետ ուղիղ եթեր եք մտնում եւ բարոյախրատական քարոզ եք կարդում։ Այդքան դուխ ունեիք, Թուրքի դեմը կանգնած ասեիք Ղարաբաղից Արմենիա եւ չհամբուրեիք Թուրքի ֆեյք դրոշը։ Այն դրոշը, որը որ մորթեց մեզ բոլորիս, ցեղասպանեց, փորձում է բնաջնջել։ Ու այսքանից հետո դուք իմ հողի վրա քայլում եք ու մի հատ էլ ուղիղ եթերներ եք մտնում ու բարոյախրատական քարոզներ եք իրականացնում։ Տեսնում եք ինչքան դեգրադացվել է հասարակությունը։ Տեսնում եք ուր ենք հասել, որ գերուն կարող են հերոսացնել։ Ես ոչինչ չունեմ ասելու այն մեր գերեվարված առյուծ տղաների վերաբերյալ, ովքեր որ արյունակամ լինելով այլ ելք չեն ունեցել, միգուցե գիտակցության կորստի պայմաններում գերու կամ ռազմագերու կամ դիվերսանտի կարգավիճակ ունեն այսօր։ Խոնարհումս նրանք առյուծներ են, մենք վերադարձնելու ենք նրանց։ Բայց նրանք, ովքեր զենքը վայր են դնում Թուրքի հրահանգով ու հանձնվում են ու ասում են Ղարաբաղից Ադրբեջան, նրանք այլևս իմ հողի վրա, իմ հայրենիքում տեղ չպետք է ունենան։ Ուր մնաց թե այլասերվածների հետ, ֆեյքերի հետ մտնեն ուղիղ եթերներ եւ քարոզներ կարդան մեր գլխին։ Իսկ հերոսների ծնողներին ասֆալտին փռեն։ Սա է Հայաստանը, սա է ձեր խոստացած այդ նոր Հայաստանը, որտեղ կար 3 միլիոն վարչապետ, որով հպարտանում էիք։ Որին ասում էիք, որ ամանորը այլևս ընտանեկան տոն չէ, փողոցում դիմավորեք։ Որին ասում էիք, որ ապրիլի 24-ին չհամարձակվես լինել պահանջատեր, տանը միացրու հեռախոսիդ լույսը։ Որին ասում էիք, որ ասֆալտին հայ կինը դարերով երազել է վայրահաչել, կլանչել ու թավալագլոր գալ Երևանի փողոցների ասֆալտներին։ Եվ դա ներկայացնում էիք իբրև ֆուտուրիստական արվեստ, եւ դրա համար պետական բյուջեից միլիոններ էիք դուրս գրում։ Սա է նոր Հայաստանը։ Այս նոր Հայաստանը հնարավոր չէ, որ երկար տևի։ Եվ մենք այս նոր Հայաստանում իշխանափոխություն ենք անելու։ Շատ կարճ ժամանակում։ Եվ նրանք բոլորը, ովքեր մասնակիցը կլինեն այդ ֆեյք ադրբեջանազերի ցեղատեսակի շահերը պաշտպանելուն Հայաստանի Հանրապետությունում, մեր հերոսների հայրենիքում, նրանք բոլորը կանգնելու են ժողովրդի դատաստանի առաջ։ Քանի դեռ իշխանությունը մեր ձեռքում չէ։ Իսկ երբ որ իշխանությունը մեր ձեռքում կլինի, երբ որ կունենանք օրենքի երկիր, իրավական երկիր, որտեղ կարևորը կլինի արդարադատությունը, արժանապատվությունը, հայրենիքի զգացողությունը, երբ որ յուրաքանչյուր նորածին հայորդի կիմանա, որ եռագույնն է սուրբ, ինքը պետք է խոնարհվի եռագույնին, ինքը օրհնություն պիտի ստանա իր ծնողից ու գնա հանուն եռագույնի, Թուրքին սատկացնելու, իր հայրենիքի սահմանները անառիկ պահելու, բայց ոչ երբեք չի ասելու, որ ոչը Ղարաբաղն է Հայաստան, Ղարաբաղն է Թուրքիա, Ադրբեջան, ոչ էլ Հայաստանն է Ադրբեջան, ոչ մի հայորդի դա չի կարող ասել, իսկ նրանք ովքեր ասել են ու այսօր վերադարձել են դեռ մի հատ էլ դուխով քարոզներ են անում ծամոնը, մաստակը բերաններում, նրանք պետք է իրենց գենը ստուգեն, եւ նրանք պետք է
ծպտյալ ապրեն այլևս։ Նրանք իրավունք չպետք է ունենան մեր հասարակական քաղաքական կյանքին մասնակիցը դառնալու, որովհետև այդքան համարձակություն չեն ունեցել կյանքը նվիրել հայրենիքին։ Հանուն հայրենիքի անմահանալ, բայց թուրքի դրոշը չհամբուրել, թուրքի առաջ չկզել, հավանագիլա չպարել եւ Ադրբեջանի օրհներքը չերկել։ Պետք է հասկանանք արժեհամակարգը, ուր ենք տանում մեր զավակներին։ Հայրենիք, ուրեմն Հայաստանի Հանրապետություն, եռագույն միայն մեր եռագույնը, օրհներք միայն Հայաստանի Հանրապետության օրհներքը, որտեղ մահը մեկ է, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի, եւ փառք բոլոր նրանց, ովքեր մեր ազգի ազատության են զոհվել, եւ իրենց զոհվելով մեզ պարտավորեցրել են, որ այդ ազատությունը մենք պարգևենք իրենց ծնողներին, իրենց զավակներին, իրենց ընտանիքի անդամներին, մենք բոլորս պարտքենք հայրենիք, ուժեղ հայրենիք, արժանապատիվ բարեկեցությամբ Հայաստանի Հանրապետություն, ոչ թե լքյալ, սովյալ, մուրացկանությամբ զբաղվող, միայն Սփյուռքից գումարներ ներմուծող, վիվարոներում խաղադրույքներ կատարող, բարոյալքված Հայաստանի Հանրապետություն, որտեղ այլասերվածների օրենքները, այլասերվածի իրավունքը ավելի բարձր է դասվում, քան հայրենասեր հերոս որդի հայրենիքին զոհաբերած ծնողի արժանապատվությունը, իրավունքը եւ նրա հանդեպ վերաբերմունքը։ Ես ամաչում եմ քեզ համար, Նիկոլ։ Ես ամաչում եմ, որ դու կաս գոյություն ունես Գեգամ Նազարյանին, որպես հերոս խոնարհվելու փոխարեն դու գնացել ես տես ինչ ստոր քայլ ես իրականացնում Ալիևի հրահանգով եւ Էրդողանի։ Դու ունես ընդամենը շատ կարճ ժամանակ այս արյունոտ սխալներից հետ այս մեծագույններից մեկը ուղղելու։ Եվ դու միայնակ չպետք է գնաս, դու պետք է գնաս այն բոլոր դասալիքների հետ, ովքեր կոչվում են Սուրեն Գրիգորյան, Ռուստամ Բադասյանը, Ռուբեն Ռուբինյանը, Արարատ Միրզոյանը, բոլորը, այդ Անդոն Քոչարյանը, բոլորը պետք է գնան եւ խոնարհվեն Գեգամ Նազարյանի եւ նրա ընտանիքի անդամների ոտքերի տակ ու փորձեն հայցել ներողամտություն։ Նրանց ներողամտությունը։ Սա սահմռկեցուցիչ իրականություն է, սա հային ներսից գլխատող իրականություն է, ինչպես որ ցեղասպանության նախօրեին գլխատում էին հայ մտավորականին եւ հայ արի տղամարդկանց զենքից զրկում էին եւ տանում էին Օսմանյան բանակ, այնպես էլ նույնն է կատարվում, թուրքի ձեռագիրը չի փոխվել, Նիկոլը հենց թուրքի ձեռագրով շատ նորմալ ուղղակի Նիկոլը հայերեն է խոսել այսքան տարի, պատկերացրել ենք թե հայ է, մեր մեջ է ապրել, բայց ոչինչ թուրքի ձեռագրում չկա փոփոխություն, կռվում են հին կանոններով երիտ թուրքերը, որոնք այսօր երիտ թրաշաթուրքեր են Հայաստանի Հանրապետության կառավարությունում ներդրված։ Սրավառապացույցներից է 200,000 դրամ ծախսի գումար տալը պատգամավորին։ Դե 50 դրամ, այո, արդեն 250,000, ես ուզում եմ հասկանալ, թե դա ինչ ծախսերի համար է։ Բա դուք չեք մտածում, որ այդ զոհված զինծառայողի կամ հաշմանդամություն ստացած զինծառայողի ծնողը ինչ խնդիրներ ունի այսօր այս դժվարին պայմաններում։ Նա դիմելու է ձեզ եւ դուք իբրև թե մի բաժակ սուրճ եք հյուրասիրելու 250,000 դրամանոց, թքում եմ ես ձեր վրա, թքում եմ այն սուրճի վրա, որը դուք խմելու եք, թքում եմ այն սնունդի վրա, որը դուք լափելու եք իմ երկրում, դուք թուրք եք, թուրք, որ արդեն այլևս ծպտյալ չեք, եւ իմ հայրենիքում դուք տեղ չունեք, միայն իշխանափոխությունը կազատի մեզ ձեզնից, ինչպես ասում են կուզը կուղի գերեզմանը, ձեզնից էլ միայն իշխանափոխությամբ մենք կարողանանք ազատվել, որովհետև դուք ձեր մանիպուլյացիոն հնարքներով, այդ ստոր դավադրություններով դեռ կարողանալու եք թուրք փաշաների, Աբդուլհամիդների երազանքները իրականացնեք, բայց դա երկար չի տևելու, ես վստահեցնում եմ։ Սահմանադրական դատարանը հրապարակեց որոշումը, ընտրության արդյունքներն ամոթ չեն ճանաչում, այս խորհրդարանը, որը ձևավորվեց վերջին ընտրություններով, առաջիկայում պետք է անցնի իր գործունեությանը։ Որոշման հետ կապված դեպուտատները եւ ինչ խորհրդարանի ունեն, որոնք են լինելու ընդդիմության անելիքների խորհրդարանում, որոնք ըստ էության
շատերի կողմից տարբերվում են նախորդ օգնությունից, բայց եւ արտոնության հասցեին կամ մեղադրանք ինչու համաձայնեցի գնալ այս ընտրություններին, եթե վստահ չէի, որ իշխանություն չեք վերցնելու։ Դե գիտեք, մենք ընդդիմությունը գնաց ընտրություններին ամեն դեպքում այս տարբերակի միջոցով էլ փորձել հայրենիքը փրկելու։ Դուք գիտեք, որ ես միշտ դեմ եմ եղել ընտրությունների անցկացմանը, այս մարդասպան Արյունոտ Նիկոլի հետ ընտրության գնալը իհարկե ճիշտ չէր, բայց քանի որ հասարակությունը այնքան էս մանիպուլյացիոն հնարքների տակ քնած էր, կարծես նիրհի մեջ էր, մտածեցինք, որ գուցե քարոզարշավի ժամանակ կարողանանք արթնացնել եւ կարողանալ հասկացնել, որ երկիրը, պետությունը, պետականությունը դե արդեն կորցրել ենք, պետք է կարողանանք փրկել։ Սակայն դուք տեսաք, թե ինչ կարգի ընտրակեղծիքներ արեց, քանի որ ամբողջ վարչական լծակները իր ձեռքում էին, իսկ թուրքը ոչինչի առաջ չի կանգնի, որովհետև նա ունի հնարավորություն, եզակի հնարավորություն ամբողջ Հայաստանին տիրելու վերջապես եւ որևէ խոչընդոտի չհանդիպելով, ով պիտի հանդիպի, ասենք Աննայի փրփեջը պիտի խոչընդոտ լինի, թե Նիկոլի լակած այդ պողպատած մուրճը, չէ՞։ Ոչ մի խոչընդոտ չունեն եւ բնականաբար ընտրությունները կարծում եմ ճիշտ էր, եթե հասարակությունը կատարեր իրականում ճիշտ ընտրություն, եթե քվեարկեր հանուն իր երեխայի ապագայի, բայց նրանք քվեարկեցին հանուն նախկինների չվերադարձի, բայց թուրքի վերադարձի։ Գաղտնիք չէ եւ բոլորս էլ տեսել ենք, որ մեր երկրում ապրող ծպտյալ թուրքեր, ում գենոֆոնդում հաստատ թուրքի արյուն կա, ասում են, որ ավելի լավ է Իլհամ Ալիևը գա մեզ սպանի, քան նախկինների վերադարձ լինի, որովհետև նախկինների ժամանակ սահմանները անվտանգ էին, որովհետև նախկինների ժամանակ իրենց երեխաները, բոլորիս զավակները վերադառնում էին հերոսաբար, որովհետև նորմալ սնունդ էին ընդունում, ամեն դեպքում, գիտեք, առնական ոգի կար, երկրում այլասերված ոգի չկար, ոչ թե օրենքները ընդունում էին եւ օրենքները հաստատում էին, դակում էին մանիկյուրած մատերով հայորդիները կամ հեզաճկուն բացուսերով հեզաճկուն հայ տղամարդու պարպարող լակոտնանոցը, այլ իրականում կռված հայրենիքի արժեք իմացող հայրենասեր զավակները։ Բայց ինչ վերաբերվում է սահմանադրական դատարանին, մենք տեսանք, չէ, ընտրակեղծիքները ինչ կարգի ընտրակեղծիքներ են, որ այդ ընտրակեղծիքների պարագայում ցանկացած արժանապատվություն, ես քան ունեցող որևէ մեկը ասելու էր, որ ես ենթադրենք Նիկոլը, ենթադրենք ունենար արժանապատվություն, դե անհեթեթ բան եմ ասում, բայց պատկերացնենք մի պատեսականորեն, պետք է ասեր, որ պետք է նորից ընտրություններ լինի։ Ոչ միայն չհամաձայնեցին նոր ընտրությունների, այլ նաև սահմանադրական դատարանի դատավորին, ով ոչինչ չանելու համար աշխատավարձ էր ստանում։ Հիշում եք նրա արդարացումը, որ ասեց ես, բա ինչպես ապրեմ, երբ որ աշխատավարձ չստանամ։ Ոչ աշխատանքի էր գնում սահմանադրական դատարանում, ոչ դատական նիստերին էր մասնակցում, բայց աշխատավարձ էր ստանում։ Իրենք սովոր են ձրի գումար ստանալ պետությունից եւ այդպես ապրել։ Հիմա Վահե Գրիգորյանը այլասերված Լարա Ահարոնյանի հետ, ով ասում է, որ մենք կանայք ենք, չգիտեմ ինչ կանայք ենք այլասերված, այդ Լարա Ահարոնյանի հետ Վահե Գրիգորյանը Հայաստանի Հանրապետությունում նախապատրաստում է այլասերվածների, գեյերի պաշտպանության շքերթ իրականացնել։ Դուք պատկերացնում եք այս պարագայում Վահե Գրիգորյանը կարող էր արդարադատությանը եւ Հայաստանի Հանրապետության շահերից բխող որոշում կայացնել, բնավ ոչ, բնավ ես ասում եմ, իշխանափոխություն պետք է լինի, իշխանափոխությունը պետք է լինի շատ կարճ ժամկետում եւ ընդամենը մի քանի անձանց միջոցով դա պետք է լինի եւ Նիկոլը պետք է վայր դնի իր հնարավորությունները, իր լծակները, որպեսզի մենք կարողանանք մեր երկիրը փրկել։ Նիկոլը եթե կա, մեր երկրում լինելու են անընդհատ մահեր, խաղաղ պայմաններում գերեվարված անձինք, մենք անընդհատ ունենալու ենք մեր հայրենիքի տարածքների նվիրում Թուրքին, Նիկոլի ցեղատեսակին, մենք անընդհատ ունենալու ենք այս բարոյալքված վիճակը հասարակության եւ սոցիալական վիճակը էլ ավելի է վատանալու ամեն օր, ամեն Աստծո օր։ Դուք չեք պատկերացնի, թե որքան քաղաքացիներ են դիմում, այս խնդիրը, դե գնացեք ու բոլորը նրանք են, ովքեր ընտրել են երրորդ համարի քվեաթերթիկը։ Հասկանում եք, եւ պետք է նրանք հասկանան, որ պետք է իրենք պահանջները ներկայացնեն
երրորդ համարի քվեատերտիկի հասցեատիրոջը։ Էնպես որ մեր երկրին անհրաժեշտ է շտապ իշխանափոխություն, թե այդ իշխանափոխությունը ինչպես կլինի կտեսնենք առաջիկայում, բայց միայն իշխանափոխություն պիտի լինի։ Այլ երկ չկա։ Թե ինչպիսին է լինելու առաջիկա խորհրդարանը չեմ կարող գնահատական տալ, բայց հստակ տեսնելով որ 71 հոգեանոց այդ շեխիդները, որ Նիկոլի մոտ միլի մեջլիսում լինելու են, 71 շեխիդներ են լինելու, այդ շեխիդները բնականաբար հանուն Հայաստանի Հանրապետության կամ հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու հայի բարեկեցության ոչ մի օրենք, ոչ մի օրինագիծ չեն քվեարկելու կամ դակելու։ Այսինքն նրանք աշխատելու են իշա մեր թշնամու, նրանց կողմից վավերացված կոնվենցիաները լինելու են այլասերվածների պաշտպանության համար եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին օրեցօր զգալու է մահվան սարսուռը կամ թշնամու յաթաղանի թուրը տեսնելու է իր գլխի վերևում։ Էնպես որ անխուսափելի է իշխանափոխությունը։ Ես վստահ եմ, որ երրորդ համարի քվեաթերթիկով իրենց ձեռքը արյունոտածները վերջին հնարավորությունը օգտագործելու են, որպեսզի փրկենք մեր հայրենիքը Թուրքից, որի անունն է Նիկոլ Ասկյար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջ։